Կասեք, ինչի մասին է այս համաժողովը, ինչով է այս փուլում Հայաստան-Սփյուռք հարաբերությունները դերակատարությունը Սփյուռքի հայաստանյան քաղաքական կամ արցախյան հարցի շուրջ կարևորվում։ Տեսեք, հաշվի առնելով Հայաստանի առաջ ծառացած անվտանգության եւ մնացած բոլոր ռիսկերը, պետությունը ինքնուրույն չի կարող այդ բոլոր ռիսկերը դիվերսիֆիկացնել, այդ իսկ պատճառով պետք է բոլոր հասարակական, քաղաքական, ռազմական, պետական բոլոր մարմինների միջնորդությունը այդ հարցի շուրջ, Հայաստանի պարագայում կարելի առանց ասել նաեւ բիզնեսը եւ Սփյուռքը որպես առանձին ֆակտոր այդ ամեն ինչի ներգրավվելու համար, այս միջոցառումը նրա համար է, որպեսզի կոնկրետ հասկանանք որտեղ կարող է մեր միջնորդությունը, մեր օգտակարությունն ունենալ պետության գործերի եւ անվտանգության զարգացման համար։ Իսկ ինչ է կարծում, որը կարա լինի ձեր դերակատարությունը կամ ընդհանրապես Սփյուռքի դերակատարությունը։ Մենք հաճախ դժգոհություններ ենք լսում, որ Սփյուռքը օրինակ բացի ֆինանսական աջակցություն տալուց ուրիշ ոչ մի դերակատարություն չի կարողանում ունենալ Հայաստանի կյանքին, ընդհանուր նաեւ ընտրելու իրավունքն են բարձրացնում Սփյուռքի մեր հայրենակիցների։ Դուք ինչ կարծիք ունեք։ Տեսեք, Սփյուռքին որպես առանձի դիտարկել ինչ-որ ֆինանսական զուտ ներգրավվածության միջոց, այդպես սխալ է։ Ես անձամբ կարծում եմ այն անվտանգության հետ կապված համակարգային զարգացումները, որոնք որ Հայաստանում տեղի ունենան ու եւ դեռ պետքա տեղի ունենան, դրանք օթիշ չեն հնարվել, վերցվել են այդ անվտանգային համակարգով օգտվող պետություններից, որոնք արդեն իսկ անու շատ արդյունավետ գործածում են այդ համակարգը, եւ Սփյուռքի հենց դերը նրանում կարող լինի, որ նա կարող է իր ունեցած կապիտալը, այստեղ ֆինանսականի մասին չի խոսքը միայն գնում, խոսքը գնում է նաև մտավոր կապիտալի, մարդկային կապիտալի մասին, կարող է ներդնել այդ ծրագրերի համար, այսինքն հատկապես եթե օրինակի համար, օրինակ եթե մեր երկիրը գնում է համապարփակ անվտանգային համակարգի ուղղությամբ, օրինակ Ֆինլանդիայում կամ Իսրայելում ապրող մեր հայրենակիցները ինքնին իրենց փորձը կարող են բերել այստեղ Հայաստանում, եւ հենց այդա սխալ է այն դիրքորոշումը, որ Սփյուռքը այստեղ չգիտեմ ինչ բարեգործություններ կամ նմանատիպ ինչ-որ ֆինանսական վճարումներ կատարելու համար, ասա Հայաստանը ոչ որփանոց է, ոչ մանկապարտ է, Հայաստանում թողան հենց այդա իրանք բիզնես անեն։ Եթե նման օրինակ անվտանգային ծառայության մասին խոսք գնում, կարող են օրինակ ռազմամարզական ինչ-որ կազմակերպություններ դրել, իրանք համ բիզնես անեն, համ Հայաստանը զարգանա։ Իսկ կառավարության հետ համագործակցություն ստացվում է։ Նայեք, եթե երկիրը գնում է իր անվտանգային խնդիրները լուծելու առումով, երկրի հենց այդ դիմադրությունը, դիմադրությունը կազմանանում, որ անկախ այն բանից, թե իշխանությունը ով, կազմում պետական բոլոր մարմինների մեջ համագործակցությունը պետք է, թե իշխանությունը հիմա ով լինի, ով չլինի, դա արդեն ժողովրդն է որոշում, իր դեմոկրատական բոլոր միջոցներով, բայց փաստացի, եթե իշխանություն կա, պետք է բոլորը մասնակցեն երկրի ինստիտուտների կայացման հարցում։